պարոն Մեսրոպյանը հեքցի պետականացման, այսպես ասած, պետականացման այդ նիստերի ժամանակ լրագրողների հետ հարցազրույցում և լրատվությունում դուք հայտարարեցիք, որ պետությունն առաջիկա 3 ամսում հեքցի տնօրենների խորհրդի հետ կբանակցի սեփականության իրավունքի փոխանցման վերաբերյալ։ Եթե կողմերը համաձայնության չգան, ապա պետությունը կարող է գերակա շահի հիմքով վերցնել սեփականության իրավունքը։ Ինչ եղան բանակցությունները, եղել են դրանք թե ոչ, և հիմա արդյոք պետությունը պատրաստվում է գերակա շահի իրավունքով վերցնել, հիմքով վերցնել սեփականության իրավունքը, պատրաստվում է Վեոլաջուրն էլ պետականացնել, ինչպես հեքսը, քանի որ Վեոլաջրից էլ են շատ բողոքները, և վերջին շրջանում պարոն Մեսրոպյան շատ խոսվեց, որ 12-13 միլիոն դրամով վարձակալած տարածքների մասին, հա, ուզում եմ հետաքրքրվել, այդ տարածքները, այդ վարձեր, այդ գումարները մենք ենք վճարել բաժանորդները, ինչպես պնդում են, թե ընկերության սեփականատերը։ Շնորհակալություն։ Առաջի հարցը ո՞րն էր։ Հա, բանը։ Ուրեմն առաջի հարցից սկսենք, գերակա շահի մասին։ Այո, այն ինչ ժամանակ ես ասուլիսի ձեր ճեպազրույցի ժամանակ ասել եմ, ոչինչ չի փոխվել, օրենքից է բխում այդ իմ ասածը, եւ դեռևս ժամանակահատվածը այդ 3 ամսվա դեռ չի ավարտվել, եւ առաջիկա օրերին կամ մամուլով կիրազեկեն այդ մասին կառավարության պատկան մարմինները, կամ կիմանանք, գաղտնի որևէ գործընթաց չկա։ Պետությունը այս փուլում, երբ որ մենք դադարեցրել ենք բաշխման լիցենզիան հեծի, հաջորդ փուլը այո դա էր, որ 3-ամսյա ժամկետում պետությունը պետք է նախկին սեփականատերերին լիցենզավորված, բաշխման լիցենզավորված գործունեություն իրականացնելու համար անհրաժեշտ գույքի սեփականության իրավունքի օտարման գործընթաց սկսի եւ դրա շրջանակներում պետք է գին առաջարկի նախկին սեփականատերերին եւ եթե կգան համաձայնության, շատ բարի, տեղի կունենա այդ սեփականության իրավունքի փոխանցումը վճարելով համապատասխան գումարը։ Եթե չի լինի համաձայնություն, իսկ այս պահին դեռ չենք կարող ասել ինչպիսին կլինի ելքերը, որովհետև դեռ այդ առաջարկությունը որպես այդպիսին ժամանակ կա դեռ չի եղել, եթե չեն համաձայնվի, այո, ճիշտ եք ասում, դրանից հետո հանրային գերակա շահ ճանաչելու ճանապարհով, այդ օրենքի այդ կետով կշարունակվի հեծի բաժնեմասերի եւ գույքի օտարման իրավունքի փոխանցման հարցը։ Սա առաջի հարցի մասով։ Երկրորդ հարցը, Վիոլիա ջրի մասով, ուրեմն Վիոլիա ջրին դուք նկատեցիք իմ զեկույցում, ես նշեցի, որ անցած տարի մենք արդեն երկու անգամ հայտնաբերված խախտումների համար տուգանել ենք իրենց եւ կուզեի, որ բոլորիդ մոտ այդ տպավորություն ճիշտ լիներ, որևէ մեկ կարգավորվող ընկերության նկատմամբ հանձնաժողովը տենց կողմնակալ կամ վերապահումով դիրքորոշումներ չունի եւ լիցենզիայից զրկելն էլ այս կամ այն ընկերությանը ինքնանպատակ չէ։ Պարզապես Վիոլիայի պարագայում ես բազմաթիվ իմ հարցազրույցներում առիթ է եղել, նշել եմ այս մասին, տարբերությունը բավական մեծ է հեծի հետ կապված խնդրից, որովհետև այն խնդիրները, որոնք որ ունենք, բովանդակային եւ հիմնական այն խնդիրները, որոնք որ ունենք Վիոլիա ջրում, այստեղ այս խնդիրների լուծման համար մեծ դեր ուներ նաև պետությունը ինքը, որը ինչ-ինչ պատճառներով տարիներ ի վեր չի արել, եւ ես այդ մասին եւս նշեցի, անցած տարի առաջին անգամ եռակողմ պայմանագիր, հուշագիր էր ստորագրվել Վիոլիա ջուր ընկերության, Վիոլիա ջրի ֆրանսիական գլխամասի ընկերության եւ Հայաստանի Հանրապետության կառավարության միջև, որ այլևս վարձավճարները, դրանք մոտ 11 միլիարդ դրամ են, Վիոլիա ջուր ընկերության վարձավճարները կմնան ոլորտում եւ այդ գումարները անմիջապես կուղղվեն ոլորտի ենթակառուցվածքների արդիականացմանը եւ վերակառուցմանը, ինչը իր հերթին կբերի այդ փոփոխված ջրագծերը, երբ որ A կետից B կետ X ուղղությամբ կկարողանանք այդ ծրագրերը անել 11 միլիարդ դրամի շրջանակներում տարեկան, դրանք կբերեն եւ ջրագրողությունների նվազեցման, եւ ստորգետնյա ջրի կորուստների ծավալի պակասեցման, այսինքն դրա արդյունքում ընդհանուր համակարգում տեսանելի ապագայում կարճ ժամանակում շոշափելի կլինեն դրական հետևանքները եւ այս միջոցառումը տեղի կունենա ոչ թե 1 տարի, այլ մի քանի տարի շարունակ եւ այս ճանապարհով այն հիմնական տեխնիկական խնդիրները, որը որ կախված է առկա համակարգի վիճակից եւ ոչ թե Վեոլիա ջրի ընկերության կառավարման մենեջմենտի բացերն են, որտեղ սրանք պետք է իրարից տարբերենք։ Մենք ունենք երկու փունջ խնդիրներ, որ կառավարման խնդիր է եւ եղած համակարգը, ինչը որ հանձնել ենք Վեոլիա ջրին, որ ինքը դա պետք է շահագործի։ Հիմա իմ նկարագրած գումարները եւ միջոցառումները գնում են ընդհանուր հնամաշ համակարգի թարմացմանը։ Սա այսպես եւ երրորդ խնդիրը 12-13 միլիոն դրամի վարձակալած տարածքների մասին ով է այդ գումարները վճարել, արդյոք սեփականատերը։ Այս դեպքում ես մամուլին հետևելով ժամանակավոր կառավարիչը այս մասին խոսելով սակագնի ազդեցության վրա ինքը որևէ հայտարարություն չի արել, բայց չեմ հասկանում, թե լրագրողների եւ թե որոշ ընդդիմախոսների մոտ որտեղից է առաջանում այդ հարցադրումը, որ սակագնի վրա ինքը ազդել է, թե չի ազդել։ Այս դեպքում պարոն Պետրոսյանը նման պնդում չի արել, որ սակագնի վրա այդ գումարները ազդում են։ Պարզապես ներկայացրել է իրավիճակը։ Սակագնի հետ կապված ինչ հարցադրում կա։ Որովհետև հայտարարում են, ասում են ժողովուրդը Ով է հայտարարում։ Իշխող ուժի ներկայացուցիչները։ Տենց չէ, կոնկրետ ասում եմ, պարոն Պետրոսյանը այդ մասով ընդամենը ներկայացրել է, ինչ է տեղի ունեցել։ Պարոն Պետրոսյանը այդ ավտոկայանատեղերի մասով, որքանով որ ես եմ տեղյակ, եւ կարծեմ թե ճիշտ եմ տեղեկացված, ոչ թե կարծեմ թե այլ վստահ եմ, որ ճիշտ եմ տեղեկացված, ինքը սակագնի հարց այդ մասով չի բարձրացրել։